Բարև ձեզ, եթերում Reality News-ն է, եթե դուք դիտում եք մեզ, ապա վերջացրել եք դիտել TikTok-ի բոլոր վիդեոները, Instagram-ի բոլոր ռիլերը և կախվածություն սերիալը, ձեզ հետ է Արտյոմ Կարճանյանը։ Այսօր առավոտվանից Երևան քաղաքի վարորդները դուրս են եկել բողոքի ցույցի։ Նրանք պահանջում են ատամնաբուժարաններից, որպեսզի ասֆալտ անողների ատամները սարքեն այնպես, ինչպես նրանք սարքում են քաղաքի փոսերը։ Ոստիկանության Երևանի վարչությունը շնորհակալություն է հայտնում 4-րդ դասարանի աշակերտ Դավիթ Բեյբությանին, քանի որ նրա, ինչպես ես հասկացրեցի, իմ ամառային արձակուրդները Յոնջլախում շարադրության շնորհիվ բացահայտվեց 4 գողության դեպք։ Իսկ այժմ արտակարգ լուրեր, մինչև մայիսի 6-ը Mobile Center խանութների սրահում գործելու է ապարիկի արտակարգ առաջարկ։ Գնելով Samsung ապրանքանիշի ցանկացած ապրանք, 1 տարի շարունակ կգործի 0% տոկոսադրույք, 0% կանխավճար և 0% սպասարկման վճար։ Շտապեք օգտվել այս շահավետ առաջարկից։ Դե իսկ այժմ սպասված սպորտային լուրեր, որը մեզ համար կմոգոնի մեր դպրոցի ֆիզկուլտի դասատու Ընկեր Հարությունյանը։ Բարև Արտյոմ, բարև բոլոր պատահականային մարդկանց, ովքեր մեզ են նայում։ Բրիտանացի գիտնականները պարզել են, որ մարզումներից հետո մարդու մոտ արտադրվում է երջանկության հորմոնները, էնդորֆինները։ Իսկ հայ գիտնականները պնդում են, որ երջանկության հորմոնները արտադրում են այն բանից հետո, երբ մարզումները ավարտվում են։ Իսկ միշտ երջանիկ լինելու համար վայելեք մոսկովյան գարեջուրը, որը մարդկանց միավորելու ամենաուշագրավ միջոցն է և անմոռանալի ժամանցը ապահովողը։ Եվ վերջում հիշեք, զանգը դասատուի համար է, իսկ սուլիչը ֆիզկուլտի դասատուի համար է։ Արտյոմ, շնորհակալություն Ընկեր Հարությունյան, իսկ այժմ եղանակի տեսություն, որ մեզ կներկայացնի մշտական իմ գործընկեր և մշտական իմ պերերիվը ուտող Գոարիկ Սուրենյանը։ Գոարիկ, բարև Արտյոմ։ Բարև ձեզ, եթերում է եղանակի տեսությունը։ Մենք պարզել ենք, որ եղանակի տեսությունը նայում են շատ նիհար աղջիկներ, բայց ոչ թե նրա պատճառով, որ իմանան, թե ինչքան է ջերմաստիճանը, այլ որ ճշտեն քամուշ գնությունը և որ կողմից է այն փչում։ Իսկ օդ մարտինա պաղպաղակների հետ կարիք չեք ունենա հետևել եղանակի տեսությանը, քանի որ միշտ վստահ կլինեք, որ ձեր շուրջը հաճելի է և հով։ Օդ մարտինայի սերուցքային պաղպաղակներ։ Համին դիմակայել անհնար է։ Արտյոմ, շնորհակալություն Գարիկ, ինձ մնում է հիշեցնել, որ մեր պատմած լուրերը ջրի մեջ չի սկում։ Ցտեսություն, եթերում է Reality News-ը։